Ժամը 19-ն է, առաջին ալիքի ուղիղ եթերում լուրերի թողարկումն է, բարև ձեզ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի հրավիրած խորհրդակցությանը քննարկվել են 2022-ի մակրոտնտեսական և հարկաբյուջետային շրջանակը 2022-24 թվականների միջնաժամկետ ծախսերի ծրագիրը։ Քննարկվել է նաև պետական մարմինների կողմից բյուջետային հայտերի ներկայացման հարցը։ 2022-ի և հաջորդ տարիների տնտեսական ընթացքը կախված է լինելու այս տարվա հարկային վարչարարության, ծախսարդյունավետության, տնտեսական զարգացման և ֆինանսական կայունության համար աշխատանքների որակից ու կատարողական։ Վարչապետի խոսքով այս բաղադրիչների ապահովման ներուժկա պետք է հետևողականորեն աշխատել։ Պաշտպանության բանակը հայտարարել է, որ վերջին շրջանում համացանցում կրկին տարածվում են բանակին առնչվող նյութեր, որոնք ամբողջովին մտածածին են և նպատակ ունեն արատավորել հետպատերազմական բարդ պայմաններում իր խնդիրը կատարող կառույցի հեղինակությունը։ Պաշտպանական կառույցը պարզաբանել է, համացանցում որոշ օգտատերեր տեղեկություն են տարածում իբր թե 15 հայ զինվորի գերեվարվելու մասին։ 44-օրյա պատերազմի որոշ դրվագների հետ կապված շահարկվում է նաև Զորամասի հրամանատար գնդապետ Գոր Իշխանյանի անունը։ Պաշտպանության բանակը կրկին հավաստիացնում է, որ բանակի որևէ զինծառայող ոչ այս, ոչ նախորդող օրերին չի գերեվարվել։ Պատերազմի ընթացքում գնդապետ Իշխանյանի հրամանատարությամբ գործող զորամասը մարտական գործողությունների ընթացքում հակառակորդին չի հանձնել նույնիսկ մեկ դիրք, իսկ պատերազմից հետո հետ քաշվել է պայմանավորված է եղել եռակողմ հայտարարությամբ։ Այդպիսի ստահոդ լուրերի տարածումը բնավ չի նպաստում հայրենիքի պաշտպանության ամրապնդմանը, ասված է հայտարարությունը։ Պաշտպանության նախարարն ընդունել է Ռուսաստանի զինված ուժերի գլխավոր շտաբի պետի տեղակալ Սերգեյ Իստրակովին։ Նա Հայաստանում է հայ-ռուսական ռազմական գործակցության շտաբային բանակցությունների մասնակցելու նպատակով։ Գեներալ գնդապետ Իստրակովը Վաղարշակ Հարությունյանին տեղեկացրել է շտաբային բանակցությունների ընթացքում կատարված աշխատանքի արդյունքների և համատեղ ծրագրերի մասին։ Պայմանավորվածություն է ձեռք բերվել նախանշված ուղղություններով քննարկումները շարունակելու և փոխգործակցության վերաբերյալ։ Արցախի արտակարգ իրավիճակների պետական ծառայությունը հայտնել է, որ փրկարարները 3 մեխակավանի շրջանից հայտնաբերել են ևս 8 զինծառայողի աճյուն։ Մարմիններն անճանաչելի են միայն դատաբժշկական փորձաքննությունից հետո պարզ կլինի նրանց ինքնությունը։ Հրադադարից հետո առ այսօր հայտնաբերվել է 1329 աճյուն, որից 15-ը նախնական տվյալով քաղաքացիական անձինք են։ Փրկարարավորողական աշխատանքներն այսօր շարունակվում են Մաղտունու, Հադրութի և Մեխակավանի շրջաններում։ Եվրամիությունը ողջունել է նոյեմբերին Ադրբեջանի գերեվարած 5 հայի վերադարձը և կոչ արել անհապաղ վերադարձնել մնացած 57-ին ևս։ Եվրամիության արտաքին հարաբերությունների ծառայության խոսնակ Պետեր Ստանուն գրել է, որ սա կնպաստի երկու երկրի միջև վստահության ամրապնդմանը, ինչը կարևոր է տարածաշրջանում կայուն խաղաղության համար։ 3 ռուսական կողմի միջնորդությամբ և Հայաստանի ազգային անվտանգության ծառայության ջանքերով Ադրբեջանից Հայաստան է վերադարձել 5 գերի։ Փոխվարչապետ Տիգրան Ավինյանը աշխատանքային այցով Սյունիքում է։ Ավինյանը հանդիպումներ է ունեցել մարզի Որոտան և Շուրնուխ համայնքների բնակիչների հետ։ Փոխվարչապետը հայտնել է, բնակիչների հետ պայմանավորվել են, որ բնակարանը կորցրած ընտանիքների համար կկառուցվեն նոր տներ, բնակարանը կորցրած ամեն ընտանիքի յուրաքանչյուր անդամ կստանա միանվագ 300 000 դրամի չափով աջակցություն, բնակարանը կորցրած ամեն ընտանիքի յուրաքանչյուր անդամ ամսական կստանա 68 000 դրամ, նվազագույնը 6 ամիս, մինչև բնակարանների կառուցումը։ Իրենց տունն ու գույքը կորցրած քաշաթաղցիները հավաքվել են կառավարության դիմաց, պահանջելով վարչապետի հետ հանդիպում։ Հրադադարից հետո քաշաթաղի շրջանի 5 տասնյակից ավելի բնակավայր անցել է Ադրբեջանի վերահսկողության տակ։ Բնակիչները նշել են, որ արդեն մի քանի ամիս է Հայաստանում ապրում են վարձով, հիմա պահանջում են կորցրած գույքի փոխհատուցում։ Նրանց խոսքով ակցիան քաղաքական չէ, պարզապես ցանկանում են հստակեցնել իրենց կարգավիճակը։ Քաշաթաղցիներին ընդունել է վարչապետի օգնականը, խոստանալով մինչև չորեքշաբթի հանդիպում կազմակերպել փոխվարչապետ Մհեր Գրիգորյանի հետ։ Ամենաուշը չորեքշաբթի օրը մեզ կընդունեն, կքննարկեն մեր հարցերը, մեզ կտան պատասխան, ոչ թե կտան պատասխան, այլ կփորձեն լուծել մեր խնդիրները։ Կառավարությունում ստեղծվել է աշխատանքային խումբ Մհեր Գրիգորյանի գլխավորությամբ, մեր հարցերով զբաղվելու է փոխվարչապետը։ Այսօր կառավարության առաջ ավելի բարդ խնդիրներ կա, մեր զովազների ընտանիքներ եւ այլ եւ այլ քաշ գիտակցելու է առաջնային, բայց քաղաքագիր ձևով մեր հարցերը հասցնենք նպատակ։
Արցախի մարդու իրավունքների պաշտպանը թարմացրել է ադրբեջանական զինված ուժերի կողմից Արցախի քաղաքացիական անձանց սպանության դեպքերի վերաբերյալ միջանկյալ զեկույցը, որում ներառվել են նաև դեկտեմբերի 22-ից հետո որոնողական աշխատանքների ընթացքում հայտնաբերված քաղաքացիական անձանց սպանության դեպքերը։ Զեկույցում ամփոփված են 2020 թվականի սեպտեմբերի 27-ից Արցախի Հանրապետության դեմ Ադրբեջանի ու Թուրքիայի ռազմական ագրեսիայի ընթացքում թիրախային հարվածների հետևանքով և ադրբեջանի զինված ուժերի վերահսկողության տակ հայտնաբերված գերեվարված քաղաքացիական անձանց սպանության դեպքերը։ 2020 թվականի սեպտեմբերի 27-ից մինչև 2021 թվականի հունվարի 28-ը ընկած ժամանակահատվածում արձանագրվել է Ադրբեջանի զինված ուժերի կողմից 72 քաղաքացիական անձանց սպանության դեպք, որից 41-ը թիրախային հարվածների հետևանքով, 31-ը գերեվարման մեջ։ Արձանագրվել են խոշտանգման և դիակների խեղման, անխուսափելիորեն քաղաքացիական մահերի հանգեցնող թիրախային հարվածների մի շարք դեպքեր։ Մարդու իրավունքների պաշտպանը արձանագրել է նաև 163 քաղաքացիական անձի վիրավորման դեպք, որոնց զգալի մասը տեղի է ունեցել այլ անձանց մահվան հանգեցրած հարվածների հետևանքով։ Վարդանյանների ընտանիքում երեխայի ծնունդը կյանքին նոր իմաստ է հաղորդել։ Ընտանիքի հայրը, ավագ լեյտենանտ Հովիկ Վարդանյանը պատերազմի թե ժորերին պաշտպանում էր Արցախի սահմանները։ Իրեն զինվորականի կյանքին նվիրած հերոսը տանն ավելի քիչ էր լինում, քան զորամասում։ Այսօր վարչապետի տիկին Աննա Հակոբյանն ու ազգային ժողովի փոխոսնակ Լենա Նազարյանն այցելել են Արցախում զոհված ավագ լեյտենանտ Հովիկ Վարդանյանի ընտանիքին։ Իր հետ ամեն քաղաքն իմ համար շատ գեղեցիկ էր ու վարդագույն։ Ասում են զինվորականի կինը ամուսնու հետ հավասար ծառայում է հայրենիքին։ Ավակ լեյտենանտ Հովիկ Վարդանյանի կինն այդ ծառայությունը հաճույքով էր տանում քաղաքից քաղաք, զորամասից զորամաս, որտեղ Հովիկն ու ծառայությունը, այնտեղ էլ ինքը, ասում են Նարինեն։ Դժվար է, անշուշտ չեմ ժխտի, բայց սերը եթե կա, ամեն ինչ հաղթահարելի է։ Որտեղ ապրել ենք, է սիրահարվել եմ այդ քաղաքին, որովհետև փողոցներն ու անկյունները լցված էին իրենով։ Հովիկը մանկուց է զինվորական եղել, ասում է Նարինեն։ Զինվորական կյանքում կոփվելու համար նա խնդրումվել է փոքր մհեր կրթահամալիր, այնուհետև ավարտել Արմենակ Խամբերյանցի անվան ինստիտուտը, հետո հակաօդային պաշտպանության մասնագիտությամբ վերապատրաստվել է Ռուսաստանում, վերադառնալուց հետո իր խնդրանքով ծառայության է մեկնել Արցախ, թեև կարող էր և կապանում ծառայել, զորամասում ավելի շատ էր լինում, քան տանը, ասում է Նարինեն։ Միշտ ասում էր, ես գնում եմ բոլորին ու կարևորը քեզ, իմ ընտանիքին պաշտպանելու համար։ Ընտանիքի երրորդ անդամին Հովիկն այդպես էլ չտեսավ։ Գիտեր, որ աղջիկ են ունենալու, և նույնիսկ միասին արդեն անունն էին ընտրել։ Դեռևս 7 օրական Ադրիաննային տեսակցելու էին եկել վարչապետի տիկին Աննա Հակոբյանն ու ազգային ժողովի փոխխոսնակ Լենա Նազարյանը։ Իսկ անունը դուք եք ընտրել։ Միասին որոշած եք եղել։ Փոքրիկ աղջնակը հիմա ընտանիքի լուսավոր կետն է, նրանից են առնում կարոտը, հավատում։ Հովիկի զողողությունը երաշխավորելու է ինչպես Ադրիանայի, այնպես էլ ապագա սերունդների խաղաղ երկինքը։ Վահե Կոստանդյան, Ռոմիկ Խաչատրյան, Լուրեր։ 44-օրյա պատերազմում մահին հաղթած Շիրակցի կենթանի հերոս կապիտան Էդգար Թադևոսյանը թշնամու 17 տանկ է ոչնչացրել։ Նրա անունը ներկայացրել են մարտական խաչ առաջին աստիճանի շքանշանով պարգևատրել ու համարը։ Տասնամյա ծառայության ընթացքում առաջին անգամ հունվարի 28-ին կապիտան Էդգար Թադևոսյանը տոնական հանդերձանքով ու մեդալներով չէ, առավոտյան զորամաս է այցելել, հետո եկեղեցի, ուխտ ունի Աստծո և անմահացած ընկերների առաջ։ Ասում է, խորհրդանշական այսօրը պետք է վերլուծել տեղի ունեցածը, չվհատվել, չտրվել բարդույթներին, ուղղել սխալները և քայլել առաջ։ Բանակը մայիսյանցի Էդգարի համար ընտանիքին հավասար է։ Այն, որ կապիտան Էդգար Թադևոսյանը պատերազմ էր գնացել ընտանիքում, իմացան պատերազմի ավարտից հետո միայն։ Շիրակցի քչախոս հերոսը սխրանքների մասին պատմել չի սիրում։ Տանը միայն գիտեն, որ նա թշնամու 17 տանկ է ոչնչացրել։ Հիմա ներկայացված եմ մարտական խաչ առաջին աստիճանի ասպետի շքանշանի ու սպասում ենք, բայց այն, ինչ արել ենք, չեն կարել որևէ պարգևադրման համար, այլ պահել ենք մեր երկիրը, մեր հողը, մեր տունը։ Մեխակավանում թշնամու տանկերը խոցելիս տան զավակների նույնիսկ իր մասին մտածելու ժամանակ չկար, միայն մի միտք կար, որ ոտքերին ուժեր տալիս, թիկունքում ընտանիքն է և այն պետք է պաշտպանել։ Հայրենիքի պաշտպանություն յուրաքանչյուր
տղամարդու հաստատ գործն է, որը պետք է լինի բանակում։ Հայրենիքը կսկսվի ընտանիքից ու կավարտվի ընտանիքով։ Պատերազմում մենք չենք պարտվել, վստահ է կապիտան Թադևոսյանը, միայն մի ճակատամարտում տանուլ ենք տվել, իսկ վերջնարդյունքում հաղթելու ենք, հնգամյա դստերը խոստացել է։ Փորձելու ենք հասնենք այն գետին, որ ոչ մի բաստողում չունենանք, որպեսզի կարողանանք հաջորդ ճակատամարտում մենք մեր անելիքը ցույց տանք ու դուրս գանք պատվով, արժանապատվությամբ, պահելով մեր թե հողը, թե մեր զինվորների թափած արյան գինը հետ ենք բերելու։ Կյանքը միայն վերելք չէ, վայրեջքներ և վերելքներ են։ Վաղվա վերելքի համար պետք է նախապատրաստվել այսօրվանից։ Երբ Հայաստանը դարձավ մի բրունցք, բոլորս միասին մի բան ուզեցինք, մի բանի համար պայքարեցինք, բոլորս միասին ուզեցինք այդ լավը, ուրեմն սա լավ կլինի։ Քանի դրան չենք ասել, քանի էլ մտածում ենք, ով էր սխալով, էլ ճիշտ, հստակ չի լինի։ Հիմա ընդամենը պետք է սխալների վրա ճիշտ ուղին գտնել ու շարունակել այդ ուղությամբ։ Հենց հասկացանք տարիների մեր սխալները և գնացինք ուղելու ճանապարով, այդ օրը կհաղթենք, վստահ է Թադևոսյանը։ Պարտադիր հենց գալու է, մեր հաղթանակների օրերը մի օրով էլ է ավելանալու, այդ օրը գալու է, շատ մոտ է։ Պատրաստվելու են հաղթական ելքին, ասում է Թադևոսյանն հավելելով. «Հանուն ընկածների սուրբ հիշատակի պետք է կերտել արդար ու ուժեղ Հայաստան, որտեղ բանակը յուրաքանչյուր ընտանիքի զավակն է ու միևնույն ժամանակ վահանը»։ Քրիստինա Մկրտչյան, Մարտին Գևորգյան, Լուրեշ։ Կառավարության շենքը զավթելու փորձ կատարելու կասկածանքով 5 անձ է ձերբակալվել։ Քնչական կոմիտեն հայտնել է, որ Երևանի քնչական վարչության ծանր հանցագործությունների բաժնում քննություն է տարվում դեպքի բոլոր հանգամանքները բարձելու համար։ Երեկ Երևանի հանրապետության հրապարակում նախապես հայտարարված հավաքի ընթացքում մի խումբ անձ ըստ քնչական կոմիտեի տեղեկության նախնական համաձայնությամբ կառավարության շենքը զավթելու փորձ են արել։ Արցախի ազգային ժողովի նախկին պատգամավոր Միացյալ Հայաստան կուսակցության նախագահ Վահան Բադասյանը ձերբակալվել է ազգային անվտանգության ծառայությունից, լուրերին հայտնել են, որ դատարան միջնորդություն է ներկայացվել նրան կալանավորելու համար։ Դատախազությունից երեկ հայտնել էին, որ Արցախի նախկին պատգամավորը բերման էր ենթարկվել ազգային անվտանգության ծառայություն Եռաբլուրում արած հայտարարությունների համար։ Հիշեցնեմ, Վահան Բադասյանը Պանթեոնում ասել էր, որ կազմակերպելու է վարչապետ Նիկոլ Փաշինյանին զենքով ֆիզիկապես վերացնելու գործընթացը։ Բանտային առողջապահության ոլորտում դրական տեղաշարժ է արձանագրվել։ Քրեակատարողական հիմնարկներում մահերի թիվը նվազել է 4 անգամ։ Իրավասունները դա պայմանավորում են ընթացակարգերի պարզեցմամբ։ Եթե նախկինում կալանավորի անվճար բուժօգնության կազմակերպումը տևում էր շաբաթներ, ապա ներկայում ընդամենը 1 օր։ Վերջին տարիներին կալանավայրերի հիմնական խնդիրներից մեկը՝ մահացության աճող ցուցանիշ։ Սրանք 2011-ից 2020-ը քրեակատարողական հիմնարկներում մահվան դեպքերի թվերն են։ Վիճակագրությունը ցույց է տալիս, որ այս ընթացքում ամենաբարձր ցուցանիշը 2014-ին էր՝ 38 դեպքով, իսկ ահա ամենացածրը գրանցվեց 2020-ին՝ 5 մահ։ Քրեակատարողական հիմնարկներում մահերի թիվը 2020-ը 19-ի համեմատ 4 անգամ նվազել է։ Որն է եղել մահերի նվազման պատճառը, այն էլ համավարակի ժամանակ։ Արդարադատության նախարարությունից ասում են, դրական առաջընթացը 2019-ին ստեղծված քրեակատարողական բժշկության կենտրոն ՊՈԱԿ-ի արդյունավետ աշխատանքի և կալանավայրերի հետ ճիշտ գործակցության արդյունք է։ Նախկինում բանտային բժիշկը քրեակատարողական հիմնարկի աշխատակից էր հանդիսանում, ինչը անգամ քննադատության էր արժանանում։ Միջազգային կառույցները, քաղաքացիական հասարակության ներկայացուցիչները բազմիցս բարձրաձայնում էին, որ ենթակայական հարաբերությունների տակ գտնվող անձիկ մասնագիտական առումով չեն կարող պարզապես անկախ գործել քրեակատարողական հիմնարկի վարչակազմից։ Մյուս պատճառը, որ կալանավորին մահվան դուրն էր հասցնում, նախկին բարդ վարչարությունն էր։ Բանտարկյալը քաղաքացիական հիվանդանոց հասնելու համար շաբաթներով թույլտվության վկայականի էր սպասում։ Մինչդեռ քաղաքացին ունի բուժում ստանալու իրավունք, անկախ նրանից ճաղերի հետևում է, թե ոչ։ Այդ բարդ պրոցեսում ներգրաված էին մի քանի օղակներ, տեսեք։ Քրեակատարողական ծառայության կազմում գործող բժիշկը դիմում էր քրեակատարողական հիմնարկի վարչակազմին։ Վարչակազմը իր հերթին դիմում էր քրեակատարողական ծառայությանը, ծառայությունն էլ իր հերթին դիմում էր առողջապահության նախարարությանը, որպեսզի կարողանա թույլտվություն ստանալ տվյալ պացիենտին քաղաքացիական հիվանդանոց տեղափոխելու հարցում։
Հիմա գործում է երկողակ համակարգ։ Քրեակատարողական հիմնարկում բուժող բժիշկը դիմում է պոակի տնորենին, նշում, որ հիվանդը պետք է բուժվի քաղաքացիական հիվանդանոցում։ Ուղեգիր ստանալը տևում է առավելագույնը 24 ժամ։ Մահվան դեպքերի նվազումը արձանագրել է նաև արդարադատության նախարարը։ Եթե նախորդ տարիներին պետության կողմից երաշխավորված անվճար բժշկական սպասարկման և օգնության ուղեգրով բուժօգնության կազմակերպումը տևում էր շաբաթներ, ապա ներկայում տվյալ գործընթացը կազմակերպվում է ընդամենը 1 օրում, ինչը հնարավորություն է տալիս ազատազրկված անձանց անխոչնդոտ իրացնել առողջության պահպանման իրավունքը։ Գործառույթ իրականացնող Մարմին ունի 171 հաստիկ, անձնակազմի 45 անդամ նոր է անցել աշխատանքի, հաստիկացուցակը լրացված է 95%-ով։ Մի շարք վերապատրաստ ներ են անցել մեր բժշկական անձնակազմի ներկայացուցիչները, ընդ որում տարբեր ծրագրերի շրջանակներում թիրախավորված տարբեր ոլորտներում եւ նեղմասնագիտական եւ ընդհանուր մասնագիտական բնույթի։ Ի դեպ, կալանավայրերում կորոնավիրուսով վարակվել է ընդամենը 39 դատապարտյալ 1974-ից։ Բոլոր հիմնարկները պատրաստ են եղել, առանձնացված է եղել 150 մահճակալ։ Քրեակատարողական հիմնարկներում բժշկական օգնության բարձր որակի ապահովման ուղղված քայլերը կրելու են շարունակական բնույթ պահպանելով, ինչպես արցանագրված հաջողությունները, այնպես էլ թիրախավորելով ռազմավարական նոր ուղություններ, որոնք միտված են լինելու բանտային բժշկությունը հանրային առողջապահության ոլորտ ինտեգրելուն։ Բոլոր կալանավայրերում բուժծառայությունն աշխատում է 24/7 ռեժիմով։ Լիլի Դանելյան, Հովհանես Քյոսեան, Լուրեր։ Պետեկամուտների կոմիտեի հետաքննության և օպերատիվ հետախուզության վարչությունն ուժեղացրել է ոլորտային հսկողությունը։ 2020 թվականին հարուցվել է 622 քրեական գործ, պետության վնասի չափը մոտ 21 միլիարդ դրամ է։ 2019 թվականի համեմատ հարուցված քրեական գործերի թիվն աճել է մոտ 70%-ով։ 206 դեպքով հայտնաբերվել են տնտեսական գործունեության դեմ ուղղված հարկային բնույթի հանցագործության հատկանիշներ։ Քրեական գործերով անցած տարի բյուջեը վերականգնվել մոտ 7 միլիարդ դրամ, 2019-ի համեմատ աճը 21% է։ Պետեկամուտների կոմիտեի վարչության պետի խոսքով 2020 թվականն առանձնացել է նաև ստվերի դեմ պայքարում արդյունավետ աշխատանքով։ Բացահայտվել է 8.5 միլիարդի ստվերային շրջանառություն, որպես հետևանք հաշվարկված հարկերն ավելացել են 730 միլիոն դրամով։ Առավել ռիսկային ստվերի զգալի կշիռը նկատվել մանրածախ առևտրի շինարարության ոլորտներում։ Աշխատանքների փոփոխությունն էլ հենց հանգեցրել է շուրջ 7 միլիարդ դրամի չափով ավել ստվերային տնտեսության շրջանառության բացահայտմանը։ Միաժամանակ կուզենայի նշել, որ նույնը նախատեսվում է նաև 2021 թվականի ընթացքում կազմակերպվող աշխատանքներին։ Մենք հստակ շեշտադրված ուշադրություն ենք դարձնելու նշված խնդրին և չենք բավարարվելու միայն առանց հաշվարկային փաստաթղթեր դուրս գրելու, ապրանքներ տեղափոխելու վերաբերյալ գործարքների փաստաթղթավորման պարտադիր պահանջների նկատմամբ հսկողությանը։ Երկրում մեկնարկել է այս տարվա գյուղապահովագրությունը, հաշվի առնելով ֆերմերային տնտեսությունների առաջարկները, ընդլայնվել է և ապահովագրության աշխարհագրությունը և մշակաբույսերի ցանկը։ Այս տարի ևս պետությունը 50-60%-ով կսուբսիդավորի ֆերմերների ապահովագրավճարները։ Այս տարվա գյուղապահովագրության գործընթացը մշակաբույսերի աճի տեսակով պայմանավորված կտևի մինչև ապրիլի 20-ը։ Ֆերմերային տնտեսությունները պայմանագրեր կարող են կնքել Ռոսգոստրախ Արմենիա, Սիլ Ինշուրենս և Ինգո Արմենիա ապահովագրական ընկերություններում։ Մեր ֆերմերները կարող են շտապել և ապահովագրել իրենց բերքը։ Նախորդ տարի ապահովագրվում էին միայն ծիրանի, խնձորի, դեղցի, խաղողի այգիներն ու ցորենի, գարու, վարսակի ցանքատարածքները։ Այս տարի ցանկն ընդլայնվել է, ցրտի, կարկուտի, հրդեհի ռիսկերից կապահովագրեն 10 մշակաբույս։ Ավելացել է նաև կարտոֆիլը, սալորը, ձմերուկը և սեխը։ Խաղողի, ծիրանի, դեղցի, գարնանային ցրտարարության դեպքում Արմավիրի, Արարատի, Վայոց ձորի, Կոտայքի, Տավուշի, Արագածոտնի մարզերում պայմանագրերի կնքման վերջնաժամկետը փետրվարի 20-ն է, մյուս մարզերի համար այլ ժամկետներ են սահմանված։ Ի դեպ, այս տարի ևս կառավարությունը կսուբսիդավորի ապահովագրավճարի 50-60%-ը։ Ի դեպ, ասեմ, ցորենը, գարին, վարսակը, կարտոֆիլը, սալորը, խնձորը, դեղցը հասանելի են բոլոր մարզերում, մնացածը ըստ մարզերի արդեն տարանջատումներ կան։ Անցած տարվա փորձնական ծրագրով հասցրին ապահովագրել 1500 տնտեսություն, կարող էին ավելին, ասում է փոխնախարարը, ուղղակի ժամկետներ կարճ։ Գարնանային ցրտարարությունից տուժել էր 300 տնտեսություն, ծախսի դիմաց շուրջ 150 միլիոն դրամի փոխհատուցում է տրվել։ Վահե Կոստանդյան, Ռոմիկ Խաչատրյան, Լուրեր։
Տարեսկզբից վարորդական իրավունքի վկայական ստանալու նոր կարգ է գործում։ Ոստիկանությունը տեղեկացնում է, որ հայերենից բացի հնարավոր է դարձել նաև անգլերեն, ռուսերեն, պարսկերեն և արաբերեն հանցնել տեսական քննությունը։ Նոր կարգի մյուս մանրամասներին ծանոթ է Մուշեղի Սախանյանը։ Հետիոտնից վարորդ դառնալը բարդանում է, բայց հիմքը ամուր է լինելու։ Փոխվել է վարորդական վկայականի համար հանձնվող թե տեսական, թե գործնական քննությունների կարգը։ Նախկին 10 հարցի փոխարեն հիմա վարորդի թեկնածուները տեսական քննության ժամանակ պետք է 20 հարցի պատասխանեն, կես ժամում ունեն 2 սխալի իրավունք։ Գործնականը եւս նոր կարգով է անցկացվում։ Բ կարգի եւ ավտոմատ եւ մեխանիկական փոխհաղորդակով տրանսպորտային միջոց վարելու վարորդական վկայական ստանալու ցանկություն ունեցող վարորդի թեկնածուները գործնական քննությունը հանձնում են ներկայումս նախկինում ավտոդրոմեր, ներկայումս իրական պայմաններում, որի համար տրվում է 25 րոպե ժամանակ։ Փոփոխությունը կարևոր էր, փաստում է Մայոր Ղազարյանը, երբ քննությունն իրական պայմաններում է անցկացվում, վարորդական հմտություններն ավելի հեշտ է լինում տեսնել, գնահատել։ Ես դրական եմ գնահատում, քանի որ դրանով ավելի համուտ վարորդներ են պատրաստվում։ Գործնական քննությունն ունի 11 կետ, քննությունը ձախողված կհամարվի 1-ից ավելի սխալի դեպքում։ Վարորդական վկայականն արդեն պարտադիր կլինի նաև մոպեդով տեղաշարժվողների համար, իսկ Ա կարգի քննությունը կանցկացվի ավտոդրոմում։ Նոր կարգով C, D եւ մյուս կարգերի քննությունները կանցկացվեն թե ավտոդրոմում, թե իրական պայմաններում։ Նշված փոփոխությունը կապված է, երբ որ ստորագրվեց Եվրոասոցիացիոն պայմանագիրը, նշված պայմանագրի պահանջներից մեկն է, նրանում հրահանգ գոյություն ունի, որը վերաբերում է վարորդական վկայականների ներկայացվող պահանջներին, հետևաբար Հայաստանի Հանրապետության պարտավորված էր կատարելու նման փոփոխությունները։ Տեսական քննությունը դրական արդյունք է հաջողվում գրանցել դիմողների մոտ 80%-ին, ասում է Մայոր Ղազարյանը, 2018-ից էլ էականորեն աճել է վարելու ցանկություն ունեցող իգական սեռի ներկայացուցիչների թիվը։ Եթե տեսական գիտելիքների դեպքում ապագա վարորդները կարծես խնդիր չեն ունենում, գործնական քննության պարագայում այլ պատկեր ենք տեսնում։ Նախկինում, երբ որ ավտոդրոմը իրականացում գործնական քննությունը, մասնակիցների մոտ 35-40%-ը ստանում էր։ Ներկայումս այս մի ինչ հունվարի տոնորերից հետո աշխատում ենք, փորձը ցույց է տալիս, չգիտեմ, երևի նոր է կարողության ոչմը նրանով են պայմանավորված, ստանում է մասնակիցների 10-15%-ը։ Քննությունը հեշտերից չէ, լարվածությանը գումարվում են նաև իրական երթևեկության բարդությունները, իսկ դրական ստանալու համար պետք է ավելի լավ պատրաստվել։ Սխալները շատ կոպիտ չեն, բայց կարգն է այդպիսին, պետք է յուրացնել ու կրկին փորձել։ Նախատեսված էր վարժաձևերից 1-ից 11 կետերը ներառված կետերը, այս ամբողջից մեկը պետք է սխալաներ, որ անցներ, բայց ինքը կատարեց 2 սխալ, կայանումը ձախողեց, այսպես բարձրացավ մայթեզրին, չկարողացավ տեղավորվել, իսկ երկրորդը կանգնած մեքենաների կողքով շրջանցել է, որ խոչընդոտ են հանդիսանում կանգնած մեքենաները, ինքը շրջանցեց ճիշտ է, բայց առանց թարթիչ։ Կտրվեց, տխրեց, քննության ավարտին արդեն տեսուչներն ասում են, երկրորդ փորձը հիմնականում հաջողված է լինում։ Մուշեղի Սախանյան, Էդմոն Հակոբյան, Լուրեր։ Աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարար Մեսրոպ Առաքելյանը եւ Արցախի աշխատանքի սոցիալական եւ բնակարանային հարցերի նախարար Մանեթ Անդելյանն այցելելու են Սոս Մանկական գյուղ Կոտայքի մասնաճյուղ, որտեղ այս պահին ապրում է արցախցի եւ հայաստանցի մոտ 60 երեխա։ Շրջայցի ընթացքում նախատեսվում է ամփոփել երեխաների գրած շարադրությունների մրցույթը։ Փոքրիկները գրել էին, թե որտեղ են ուզում ապրել եւ ինչ մասնագետ դառնալ։ Նախարարները երեխաներին գրքեր են նվիրելու յուրաքանչյուրի ընտրած մասնագիտության համապատասխան։ Գունավոր տնակներ տանող ուղին ձգվում է դեպի Սոս Մանկական գյուղ, որտեղ փորձում են երեխաների մանկությունը դարձնել իսկապես գունավոր։ Մոտ 70 երեխա է ապրում շուրջօրյա խնամքի տակ, նրանցից 29-ն արդեն Արցախից։ Ես կարոտել եմ Արցախը իմ ընկերներին, ուզում եմ դառնալ զինվոր, որպեսզի պահպանեմ իմ հայրենիքը։ Մենք պետք է զինվորը պաշտպանենք։ Բայց ես եմ միաս պաշտպանողը։ Ես եմ արդեն
հնձոր դառնալու։ Երեխաների խաղերում լռել է պատերազմը, տողերում արթնացել ապրելու ցանկությունը։ Բժշկից մինչև տիեզերագնաց, ուսուցչից մինչև զինվոր։ Հայաստանի և Արցախի սոցապնախարարների մոտ կարդում են իրենց շարադրությունները, թե ինչ են ուզում դառնալ, որտեղ ապրել։ Ապա ամեն մեկին իր երազանքի մասնագիտության ճանապարհ տանող նվեր գրքերից բացի խոստանում են, կօգնեն մեկ օր իրենց երազանքի մասնագիտությամբ ապրել։ Կայցելեն, օրինակ, բուժ հաստատություններ, ֆուտբոլի կամ խոհարարներ էին, այն մասը նաև նշել, որպեսզի նաև իրական կյանքում տեսնեն այն միջավայրը, որը իրենք երազում են դառնալ։ Երեխաների մի փոքր հատվածը նաև զինվորական էր ուզում դառնալ, կհասկանանք ինչպես է հնարավոր կազմակերպել, որպեսզի խնդրի ոչ միայն զորամասում, այլ այն հայտնվեն միայնպեսի միջավայրում, որը նաև ավելի մեծ պատկերացումներ կտա իրենց այդ երազանքի իրականացման ճանապարհ։ Արվում է ամեն ինչ, որպեսզի երեխան հասնի այս իր տիեզերական նպատակին, եթե կա մի փոքր շանս, որպեսզի երեխան վերադառնա կենսաբանական ընտանիք, մենք ամեն կերպ ջանք ու եռան չենք խնայում և նաև ֆինանսական միջոցներ, որպեսզի երեխան վերադառնա կենսաբանական ընտանիք։ Իհարկե այն դեպքում, երբ որ կենսաբանական ընտանիքում երեխային լիարժեք սպասում է սիրող ծնող, հնարավորություններով որոշակի։ Արդյունքում նաև արցախցի երկու փոքրիկ է ընտանիք վերադարձել։ Երեխաների տողերում անպակաս է հայրենիքը։ Դեռ այս տարիքում ավելի պատասխանատու գործ ու մասնագիտություն մտքներով չի անցնում, քան արցախահայ լինելը։ Շատ հետաքրքիր էր նրանց յուրաքանչյուրի նվիրումը բացահայտելը, և մեզ համար շատ կարևոր էր նրանց երազանքներին ծանոթանալը, իմանալը ինչի մասին են մտածում մեր այդ տարիքի երեխաները, 6-18 տարեկան։ Իսկ շարադրություններից մեկի համար ձեդը բաբոյի հուշանվերով իր սենյակ վերադարձող տասնամյա գեղեցկուհին իր տողերում պատմում է անմահացած եղբոր մասին, խոստանում նաև եղբոր անունից. Եթե պատրաստ եմ փառավոր երթի, դուք չեք կարող քայլերս կոտրել։ Լիլիթ Հարությունյան, Տիգրան Բաբայան, Լուրեր։ Համաճարակային բոլոր կանոնների պահպանմամբ, բայց առավել փոքր խմբերով արդեն գործում են նաև նախակրթարանները, որտեղ սոցիալական հեռավորությունը պահպանված է անգամ ննջասենյակներում։ Մեծ է, սակայն, հերթագրվածների թիվը, մանկապարտեզների կարիք կա հանրապետության տարբեր վայրերում։ Նախարարությունը զբաղվում է խնդրով, առաջիկայում էլ այլ ընտրանքային մանկապարտեզ ստեղծելու համար կհայտարարվի դրամաշնորի մրցույթ։ Մանկապարտեզներում սանիտարական բոլոր նորմերը պահպանված են, մետր ու կես հեռավորությունը նույնպես, անգամ ննջարաններում։ Այս բաց տարածքները, որտեղ որ անկողին չկա, այդտեղ չեն քնում երեխաները։ Ժպիտներ մանկապարտեզը 400 երեխա ընդունելու հնարավորություն ունի, սակայն համավարակով պայմանավորված այս պահին դռները կարող են բացել 180-ի առաջ։ 33 հոգանոց խմբում այժմ 18 երեխա կա։ Առաջնահերթությունը տրված է աշխատող, առաջին կամ երկրորդ կարգի հաշմանդամություն ունեցող ծնողներին, տվյալ մանկապարտեզի աշխատակիցների, զինվորականների, բազմազավակ ընտանիքների, զոհված զինծառայողների երեխաներին։ Հերթագրվածների թիվը մեծ է, միայն այստեղ 450։ Կարող ենք ավելի քանակով երեխաներ ընդունել, պահանջարկը շատ է, ծնողները ամեն օր այցելում են մանկապարտեզ և խնդրանքով, դիմելով, երբ պետք է բացվի, վերաբացվի մանկապարտեզը։ Նոր ընդունելություն կազմակերպելու սահմանափակումները մեղմելու հարցը օրակարգում է, ասում է փոխնախարար Անդրեսյանը։ Ինտենսիվ քննարկում են քաղաքապետարանի տարածքային կառավարման ու առողջապահության նախարարությունների ներկայացուցիչների հետ։ Հույս ունեմ, որ ընդհանուր հայտարարի կգան ու սանիտարական նորմերի պահպանմամբ կկարողանան սահմանափակումները թույլատնել ու խմբերն ընդլայնել։ Գուցե ինչ-որ փուլային տարբերակ գտնենք, որպեսզի աստիճանաբար դա տեղի ունենա, օրինակ, չգիտեմ, փետրվարի 1-ից կամ 10-ից բացել աշխատող ծնողների, այնուհետև մարտից նաև մյուսների համար։ Փոխնախարարը շեշտում է, Հայաստանի 270 բնակավայրերում փոքրերը զրկված են նախադպրոցական կրթությունից։ Երեխաները քիչ են, մի ամբողջ մանկապարտեզ բացելն էլ ծախսային առումով ոչ արդյունավետ։ Առաջիկայում հարցին լուծում կտան, այլ ընտրանքային մանկապարտեզ ստեղծելու համար դրամաշնորային մրցույթ կհայտարարեն։ Համայնքները հնարավորություն կունենան մի քանի տարբերակներով, շուրջ 8 մոդելներ են նկարագրված, կարող են դիտարկել տնային մանկապարտեզի տարբերակը և, օրինակ, համայնքում առկա հարմար տներից մեկում կազմակերպել նախադպրոցական ծառայությունները, կարող են օգտագործել համայնքապետարանի պատկանող տարածքների առավել հարմար մասը, կարող են նաև դպրոցում կազմակերպել ծառայությունները, ինչպես նաև հնարավորություն է տրվում շարժական նախադպրոցական ծառայությունների։
Այդպես կփորձեն մանկապարտեզներն ավելի հասանելի դարձնել ու հասնել կառավարության սահմանած նշաձողին։ Որոշել են մինչև 2023 թվականը նախադպրոցական հաստատություններում փոքրերի ընդգրկվածությունը հասցնել առնվազն 70%-ի։ Այս տարվա համար այդ նպատակով նախատեսված է շուրջ 154 միլիոն դրամի չափ գումար պետական բյուջեյով, մենք առաջիկայում հայտարարենք մրցույթը։ Որպեսի դրամաշնորից հետո համայնքներում մանկապարտեզները երկար գործեն, մրցույթի պայմանները խիստ են լինելու։ Քրիստինե Ոսկանյան, Արտակ Գևորքյան, Լուրեր։ Այսքան այս թողարկման համար կհանդիպենք լուրերի գլխավոր թողարկման ժամին 21:00-ին մինչ այդ ժամը։